Փետրվարի 20-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Մեր հանրապետության տարածքում գործող ցիկլոնը տեղաշարժվում է դեպի հարավ-արևելք։ Գիշերը նրա ազդեցությունը կպահպանվի միայն Վայոց ձորում, Գեղարքունիքում և Սյունիքում, իսկ ցերեկային ժամերին այն ամբողջությամբ դուրս կգա Հայաստանի տարածքից։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ այս գիշեր անբավարարություն է սպասվում միայն Վայոց ձորում, Սյունիքում և Գեղարքունիքում, իսկ ցերեկը կդիտվի եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերային ժամերին Վայոց ձորում, Գեղարքունիքում և Սյունիքում սպասվում են տեղումներ, իսկ վաղը ցերեկը երկրի ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Եղանակի պարզեցմամբ և հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցմամբ պայմանավորված այսօր գիշերը օդի ջերմաստիճանը կնվազի 8-ից 10 աստիճանով, բայց ցերեկային ժամերին այն էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն կգրանցվի հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը սպասվում է 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 8-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն, Կոտայքի նախալեռներում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 12 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 5-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 7 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն, Տավուշի նախալեռնային գոտիներում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 10-ից 13 աստիճան տաք է, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 12-ից 15 աստիճան տաք է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն, Արագածոտնի նախալեռներում գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 12 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 10-ից 12 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 11-ից 14, Արմավիրում գիշերը 0-ից 3, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 5-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը 0-ից 3, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 4-ից 8 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 13 աստիճան տաք է, և Սյունիքի հովիտներում գիշերը 2-ից 6, ցերեկը 17-ից 20 աստիճան տաքություն է։ Երևանում տեղումներ չեն սպասվում, գիշերը կգրանցվի 0-ից 2, ցերեկը 12-ից 14 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։